Մարինեն Աբոյանի կյանքն այնպես չդասավորվեց, ինչպես երազում էր։ Գյուղական բարքերն անտեսելով ու հավատալով մեծ սիրուն, Մարինեն սիրեց Արմենին ու խաբվեց։ Իրականում ով ում խաբեց, ովքեր լույս աշխարհ եկան այս ամենի արդյունքում, որտեղ է այսօր այս ամենի մեղավորն ու ինչ դժվարությունների առաջ է կանգնած Նաբոյանների ընտանիքը, կիմանաք երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում, մոր բախտով, կիսաբաց լուսամուտներից ներս։